Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, անկեղծ ասած, եթե մեր որոշ գոլեգաների բոցաշունչ ելույթները չլինեին, հավանաբար չէի գրանցվի խմբակցության անունից, բայց ուզում այս պահին շատ հստակ, եթե հնարավորություն կա մեր գործընկերները ցուցադրեն, թե ինչ իրավիճակ է դահլիճում։ Մեր ընդդիմության գործընկերներն առավելապես երկու խմբակցություններից դահլիճում չեն, եւ Բարգավաճ Հայաստանը, եւ Լուսավոր Հայաստանը։ Գիտեք ինչու՞, որովհետև առաջին հատվածում պետք է շոու անել, ելույթներ ունենալ բոցաշունչ եւ գնալ։ Առաջին արարը ստացվեց։ Բայց ես կարծում եմ, որ թեմաներ կա, որը չարժի շահարկել եւ շահարկել այս մակարդակում։ Հասկանում եմ, որ գերիներից գայուն հարցը հիմա շատ պոպուլյար է դարել, եւ կարելի անվերջ խոսել, շահարկել եւ այլն, բայց արդյոք այդ խոսելով մենք կարողանում ենք գործընթացին որևէ կերպ օգուտ տալ։ Այս գիշեր ես եւ իմ գործընկերները իմ քայլը խմբակցությունից վերադարձել ենք Արցախից, ինչպես եւ նախորդ անգամները ամբողջ մեկ ամսվա ընթացքում, որի ընթացքում երբի ավելի շատ եղել եմ Արցախում, քան Երևանում կամ Գյումրիում, գնացել ենք մարդկանց լսելու եւ աջակցելու։ Չեն գնացել որոշ պաշտոնյաների սենյակներում նկարվելու եւ համացանց դնելու այդ նկարները։ Մենք գնացել ենք լսելու այն մարդկանց, որոնք այսօր ցավ ունեն, ոչ միայն գերեվարվածներ, այլ նաեւ անհետ կորածների ծնողները։ Ցավոք սրտի կարգավիճակի բերումով անհետ կորածների հարազատներից մեկն եմ, բայց ես վստահ եմ, որ դահլիճում նստած բոլորս հասկանում ենք եւ գիտակցում ենք, թե ինչքան նուրբ է հարցը։ Արդյոք մեր խոսելը, շատ խոսելը, հրապարակային խոսելը օգնում է գործընթացին։ Բնա ոչ, այլ ճիշտ հակառակը։ Դրա համար իմ գործընկեր քաղաքական գործիչներին խնդրում եմ, պարզապես խնդրում եմ ծնողների անունից իրենց բառամթերքում լինել շատ զգույշ։ Շատերը ինձանից փորձառու են, տարբեր գումարումների ազգային ժողովի պատգամավորներ են եղել, եւ հասկանում եմ, որ քաղաքական խոսքը այս փուլում կարող է վնասել եւ արդեն վնասել է ու հարվածի տակ է դրել շատերին։ Ձեր հայտարարությունները եւ այն մտնոլորտը, որը ստեղծում է Հայաստանի ներքաղաքական կյանքում, ուղիղ ազդեցություն է ունենում եւ միջազգային հարթակներում մեր դիրքերը թուլացնում է։ Սա ասում եմ նաեւ բոլոր ծնողների անունից, ում հետ այնտեղ հանդիպել ենք։ Եկեք լուր գործ անենք, հետևողական լինենք խնդիրներին եւ պարզապես հասկանանք այն մարդկանց, ում վիճակը այսօր թվում է անել անելի։ Շնորհակալություն։